Մարդկության ցակումնաբանությունից ի վեր մի կարևոր հարց շրջանառվում է տիեզերքում ու մարդկային կյանքում։ Ինչ է սերը։ Սերը մնում է առեղծվածների շարքում, բայց մարդիկ շարունակում են սիրել ու երևի թե կյանքն էլ գոյություն ունի շնորհիվ սիրո։ Բալզակն ասել է. «Սերն իր մեջ միավորում է մարդու բոլոր բարի հատկությունները, եւ հենց այդ զգացմունքն է հանդիսանում կայուն եւ ամուր ընտանիք ստեղծելու հիմնական նախապայմանը»։ Շուրջ 60 տարի է Վազգեն եւ Էլլա Մելիքսեթյանները առաջնորդվում են այդ սկզբունքով եւ կարծես թե նրանք գտել են իրենց անձնական սիրո բանաձևը։ Երբ ընտանիքի ձևավորման հիմքում սերն է, ապա ոչ մի փոթորիկ չի կարող խարխլել եւ հիմնահատակ կործանել այն։ Դա են ապացուցում մեր օրվա հերոսները։ Ասկերանի շրջանի Իվանյան գյուղում են ապրում արդեն 25 տարի։ Տուն են կառուցել, ծնել, սնել եւ դաստիարակել 3 զավակի, 1 դուստր եւ 2 որդի։ Հիմա արդեն ընտանիքը մեծացել է, ավելացել են 8 թոռ եւ 3 ծոր։ Հունիսի 3-ին զույգը մեծ շուկով տոնեց իր ադամանդե հարսանիքը։ Այդ հրաշալի առիթին հասնելու համար նրանք կյանքում բազում փորձություններ են հաղթահարել։ 92-ամյա Վազգեն պապիկի եւ 79-ամյա Էլլա տատիկի միությունը նույնքան ամուր է, որքան ադամանդը։ Նրանց սիրո պատմությունը սկսվել է դեռևս 1955 թվականից, երբ սովորում էին Շուշիի մանկավարժական ուսումնարանում։ Բանակից վեր եկալ եմ 53 թվականին։ Եկամ տեսալ մանկավարժական ուսումնարանը իմ բաժինից փակված։ Դե ես 3-րդ կուրսում եմ չեցալ։ Ես պիտի այդ տարին ավարտեի, բայց 3 տարի է ժամանակ։ Եկամ տեսալ 4 տարի է տեղալ։ Ես вообще սիրում եմ երաժշտությամբ զբաղվել, երգել, բարել հանդիպիներ։ Как раз Խաչատրյանը տենց ավազալ, դիրեկտոր գիտացավ, ես այդ պենում ընդունակում, ինի տարա տենց պահալ։ Ուրեմն խումբում գազմակերպաղալ, են լավ աղջկոր անցան իրաս կուրսան, բիրալ, в общем, լավ աղջկերքնել, աղջկերքնել, չուղալում։ Հա, որպեսի կան իմ խումբումս կաղնին իզնի հետ օրինակ համար երկին։ Եվ как раз սահել այդ կուրսերը մեն աղաշեն աղջկնել է, ասալը մոզում ալի աստված էր տիերինի կյա, ես պիտի սղջկան ուզիմ։ Համծաղիքներ ալա պերես նույնիսկ վեր հիվարդ պարկալում բոշայի թենջետը պերալա հոսալ, ես է պարկած, չէ, ուշադեր ալա, այդ տիպիներն շատ ալալ ուշադեր, ինքը մետարի ինձանը շուտ ավարտալա մանկավարժականը, կեցալ հարկալից մարդագերտ, ժոկատավար ալալա շատերից, էլի վերկերիս ալալ, կովթայա, մի ծաղեկա, մի սումկայա, դաժը պահերից մրետ սումկա, միջև ես վեշել։ Բնական է, որ այդ տարիների ընթացքում հիշարժան պահեր շատ են եղել, սակայն զույգն ամենից առանձնացնում է մեկը։ Ես ֆիզկուլտուրա բաժնում եմ, մունքվարություններ եկան, սրանք կանչետ պիտի տան։ Դե, շտեղ խոխեքի, շտեղ մի մթետեղկա կյամը կաղնում զիրսեն։ Մեր դասատ, մեր Աբրամյաններ, գրականության դասատն Դա սպենի երապիտի երազը ացը, վերնի ինչա, կյամենչա, մանդալինի երազը ացը։ Իրակ դյացո, չոքրած դյաց տոլոյ դղաշեն։ Սա հենա կաղնաց սեսիստի, ինչին գինտա դա վերակու անգուչի հուլյորիս։ Էնինք դեմին խմակ են, զրի չկանում ես ինչի, ենցի արվազ ուժե վաղտան, ալի, մենք զրի չկանում, սա երղաշեն ես, Պյութակները միմի ստիանում գիրիմ չտա ինչ հա, շորտամ լող, այդ պյութակները սիմեր լող մուշանում։ Մենք հայտարարում են, և իսկ նենա մուշեղ Աբրայնյանը, ինչի, կյամը ինչ է դա, մանդալինի վրա կկատարի երազը։ Նիմը տավիլ հաստիրա, գինվատ հատե չոքրած ալի, Քիքրայնալում դեմերկուվում է։ Դուս է եղալազմա, ես որ սրիգա յասենցրա։ Մենք գիդում էր մահացացան, բայց գախնիկ ասեմ մենք ինքիներ։ Իրան հասցնենք վերս կամես էտ ես ունել։ Ուսումնարանում այդ տարիներին 400 ուսանող կար, սակայն նրանցից միայն պարոն եւ տիկին Մելիքսեթյաններն են ընտանիք կազմել։ Ամուսինները ճակատագրական որոշումը կայացրին 1 օրում եւ 1957 թվականի հունիսի 3-ին Վազգեն պապիկը ապագա կնոջը բերել է Մարտակերտ, որտեղ էլ օրինականացրել են միությունը։ Երջանիկ ամուսիններն այսօր գնահատում են այն, ինչ ունեն, իհարկե չհրաժարվելով հաջորդող տարիներն առավել հետաքրքիր դարձնելու մտքից։ Առաջ ամեն տղալ է, մինակ մեր տեխնիկում ամեն տղալ տղա աղջիկ շխեբի խոսոցեն, կապվացեն խեպեները,
Մեզ մի մանկավարժ սիշ կար Ելենա Հովհաննիսյան, չտեսնած կիներ, շատ էլ ինձ սիրում է։ Մանկավարժությունը Խաչատրյան, Վազգեն ու Էլայի դեպքին երբեք չխանգարես, նրանք մեկ է, կյանքում արժանանալ, նրանք շատ են իրար սիրում, և սկապես էր մինակ մունքնք է տեխնիկում, շատ էր նլալի, ախր աղջիկը կնքլար, ամենին էր իրար սիրացել, մինակ մունքնք իրար արժանաց, ապատյացում է։ Իսկական իրար ասել, հետո ինքը մի տարը շուտ ավարտն, ես հունիսի 3-ի վերջի քնությունները ստամում, ընգճված եմ, հետ պիտի կինամ լաչինա, պապած բժիշկ աշխատում, կինեմ բուժկույա, մենք պիտի նորից կինամ էտ խորթը, մույց ինչ, աթերին ապրելակերուզ նամանավադեր հայկական պրոսակը կապար, սա ինձ խապիլար թապա, քյուրանքեն ամարտակեր ջամ էր կաշինդի, մյոտը կինամ մարտակետ, դղան անսամբլիցեն անընդհատ պահանջում, դաժե դիմարեն դղեն դրեկտինի վեր գործից հանուց եք վեր կյամ չի։ Այդ մոմենտն էլ իրանք գյուղմը ժամ էր անա տարականում։ Նորից տղա տեղափոխում գյուղը, դեկտեմբերի ես յուրան ժամերը վերցնում եմ մի քիչ ամաստը, 10 տոնոնտան, 2-3 ամսից հետո մոքն տեղափոխում ստեղ։ 92-ամյա պապիկի կյանքում ամեն ինչ փոխվեց, երբ նրանց օջախը մանկան անբիծ ճիչով լցվեց։ Կյանքն այդ պահին կարծես նոր գույներ ստացավ, ասում է տան գլխավորը։ Վեր են քոնլաս տեղնել, վեր ես ճարրալի մաղագը պեցավ, մամենտալիս վետա պապ, ասում ջան։ Տանը թենարանը քու երեխատա։ Ես մի անգամ ջղայնացամ, ասամ պրծավ դուսում կյամ իմ մզքուրս, ես պապասին մորսանաբաժան, ալա ես 6 ամսեկանım da. Ասալա մամ, ես էլին իմ պայ հացավս պեհլեմ, դի 38 թվականային վաղտեքն հարկ։ Եկավ ատտեսալ կզված եմ սաղ չէ մեր տոնը կանդվելը տուրտա եկավ։ Էտ բենը իմ անգուչումս, ինդի ուսոսն օղատարալ է։ Վազգեն Մելիքսեթյանը 32 տարի աշխատել է պետական անսամբլում որպես ժողովրդական երգիչ և մշտապես շրջագայությունների մեջ էր։ Դա լսելով իմ մոտ միայն մեկ հարց առաջացավ. չէր խանդում արդյոք կինը։ Ինձ մոտ այդ խանդը չկա, ազնության մասում։ Ես գիտեմ շատ են եկալ նույնիսկ այդ թեմայի մասին ինձ ասան ոչ միայն թե կնոջանն չի ելնում։ Ես այդ բենը պատկերացրացում կնոջ նկատմամբ։ Ինքը տղամարդ է։ 60 տարի, կարծես թե ոչ մի գաղտնիք չպիտի լինի նրանց միջև, սակայն պարզվում է, որ ցայսօր իրար բացահայտելու շատ բան ունեն։ Գաղտնիք տիպին, լեքրի վրանակ ես կեհմիրանական ինքինջա։ Ասեն ներկա մոմենտում բացահայտում է, ներկա մոմենտում։ Էմխտին ջահիլս սլա, զգացածս։ Լավներս լավի տեղունտոնել, պիսներս լավի տեղունտոնել։ Բայց հիմա ես իմ դուսում հա եմ բնավորություններն ավեր առաջբերան էմխտի Ջայնար կացուցացում սա պիս բնավորության, բայց մենք զգում սվետա պիսերը, բայց ջահիլությունը հաղթում է։ Միջև մեկ է 60 տարի է, միջև մեկ ես միշտ ասում քաշոս է, հետո վերնիտերը կզված մեր խոսել, հանգիստ խոսել։ Այդ վաղտեք է դա ինձ հետ է կարգուտո է Սիրով ու ջերմությամբ պարուրված Վազգեն պապիկի և Էլլա տատիկի ընտանիքը մեր ժամանակների այն եզակիներից է, ովքեր և կարող են հպարտանալ իրենց զավակներով, թոռներով ու ծոռներով և իրենց սեփական օրինակով ցույց տալ, որ ամեն ինչ հնարավոր է, եթե ընտանիքում գոյություն ունի սեր։ Ջահիլ ընտանիքն իրենց իջին միշտ։ Այս բա ոչինչ սկանդալացմական այդքունտունակն այդ բերեն, բայց թող մի քանի հազար անգամ դատին, քշերին, չափին, ձևին, հետո այդ վեճը բարձրացնելն է իրար չխապին ունի բարոյականությունը։ Հայկական բարոյականությունը թող բոլոր ընտանիքներում պահպան։ Հետո ինչքան կարում թող երեխաներին։ Թող միշտ առողջ լինեն, սերին ընտանիքում, իրաց երեխաների հանդեպ, իրաց մեծերի հանդեպ։ Խելոք լինի, ծնողա սերին, աշատա սերին։ Ջերմ, անկեղծ ու անմիջական զրույցից հետո տան գլխավորը Արցախցու բնավորության համաձայն ճաշի հրավիրեց մեզ, որից հրաժարվել չէինք կարող, անկեղծ ասած մենք էլ մի փոքր քաղցած էինք։ Մինչ տանտիկինը սեղան էր դնում, մենք Վազգեն պապիկի հետ որոշեցինք շրջել իր սեփական այգով, եւ այստեղ նա շարունակում էր զարմացնել մեզ, պատկառելի տարիքում էլ ամենն ինքն է ցանում, մշակում եւ ստացված բերքն էլ մեծ բերկրանքով հավաքում։ Զարմանալի մարդ է։ Եվ վերջում նորից սիրո խորհրդի մասին։ Գեղեցիկ է մարդը թե տգեղ, հարուստ թե աղքատ, երիտասարդ թե ծեր, միևնույն է, նա միշտ երազում է սիրո մասին եւ միշտ փնտրում այն։ Սիրով լցված բոլոր ընտանիքներում Աստված ներկա է, չէ՞ որ Աստված հենց ինքը սեր է։
Եվ մեր հերոսների օրինակով գուցե ասենք, որ սերը որքան հնանում, այնքան ամրանում է։